վերջին 4-5 օրերի տվյալներով մենք կարող ենք ասել, որ կորոնավիրուսի ամենօրյա նոր դեպքերի թվով մենք, եթե կարելի ասել, վերադարձել ենք մայիսի վերջի մակարդակին, ծանր հիվանդների թվով վերադարձել ենք մայիսի վերջի մակարդակին և ծայրահեղ ծանր հիվանդների թվով վերադարձել ենք հունիսի սկզբի մակարդակին։ Իհարկե, այս համեմատությունը հարաբերական է, որովհետև ցավոք ծանր և ծայրահեղ ծանր հիվանդների վիճակագրությունը նվազել է ոչ միայն բուժումների, այլև մահվան դեպքերի պատճառով այս ընթացքում, այսօրվա դրությամբ Հայաստանում 723 մահ է գրանցվել կորոնավիրուսից, և ես ուզում եմ մեր ցավակցությունը հայտնել բոլոր մահացածների ընտանիքներին, հարազատներին, բայց որ կորոնավիրուսի հաղթահարման փուլ է սկսվել Հայաստանի Հանրապետությունում, դա ակնհայտ է, և ակնհայտ է նաև, որ այդ բարելավումը ուղղակիորեն կապված է կառավարության ձեռնարկած հակահամաճարակային միջոցառումների հետ, և այդ հակահամաճարակային միջոցառումների անկյունաքարը մեր համոզմամբ դիմակների պարտադիր կրումն է փակ և բաց տարածքներում, և ըստ էության այսօրվա մեր բրիֆինգի նպատակը ոչ միայն կամ ոչ այնքան համաճարակային իրավիճակի բարելավման մասին հայտնելն է, այլև ահազանգելը, որ եթե այս թվերի նվազման և համաճարակային իրավիճակի բարելավման ֆոնին մենք թուլացնենք մեր զգոնությունը, ըստ էության կարող ենք շատ արագ վերադառնալ ամենաճգնաժամային իրավիճակին և թվերի շատ լրջագույն ավելացում ունենալ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք նման ահազանգով և նախազգուշական ահազանգերով հանդես էինք գալիս նաև այս հունիս-հուլիսին արձանավ գրված պիկի ժամանակ, և հույս ունենք, որ այս անգամ մեր ահազանգին հանրության վերաբերմունքը կլինի մի փոքր այլ, այսինքն ի հեճուկս կամ անկախ բոլոր հանգամանքներից, անկախ լավատեսական լուրերից հակահամաճարակային կանոնները կպահպանվեն, մանավանդ որ մենք տեսել ենք երկրներ, որոնք որոշակի բարելավումից հետո զգոնության թուլացում են արձանագրել, և այնտեղ իրավիճակը շատ արագ վերադարձել է, ոչ միայն վերադարձել է նախկին վիճակին, այլև ավելի է վատթարացել։ Այս առումով այսօրվա բրիֆինգի հիմնական ուղերձը կոչն է մեր քաղաքացիներին շարունակել պահպանել ավելի մեծ զգոնությամբ պահպանել հակահամաճարակային կանոնները, որովհետև մենք ստացել ենք շանս հաղթահարելու այս ճգնաժամը։ Իհարկե, ուզում եմ ասել նաև, որ և տեսչական մարմիններ և ոստիկանությունը շարունակելու են ուժեղ վերահսկողություն իրականացնել, և ես տեղյակ եմ նաև, որ մեր շատ քաղաքացիներ այս թվերի նվազման ֆոնին ակնկալում են սահմանափակումների որոշակի թուլացումներ։ Ես ուզում եմ ասել, որ սահմանափակումների թուլացումը մեր ամենօրյա օրակարգի հարց է, և ուզում եմ ասել, որ կառավարությունը, որևէ մեկը կառավարությունից ավելի շահագրգռված չէ այդ հարցում, և մենք բոլոր այն դեպքերում, երբ տեսնում ենք, որ կա այդպիսի օբյեկտիվ հնարավորություն, մենք դա օգտագործում ենք այդ հնարավորությունը, և կայացվում են և կկայացվեն որոշումներ, իսկ այն մասերով, որոնցով այդ որոշումը չի կայացվում, դա նշանակում է, որ մենք տեսնում ենք, որ դեռևս Հայաստանը այդպիսի համաճարակային կանոնների, այդպիսի թուլացումների պատրաստ չէ։ Իհարկե, գիտեմ նաև, որ բազմաթիվ քաղաքացիներ կան, ովքեր ակնկալում են, որ օդային տրանսպորտի ավիափոխադրումների արագ վերաբացում կլինի
հատկապես օգոստոս ամսին տուրիստական սեզոնի, հանգստյան սեզոնի պիկին, ես վախենամ, որ կամ ոչ թե վախենամ, այլ գուցե ինչ-որ առումով նաև սա հնարավորություն է, շանս է մեր բոլոր հայրենակիցներին, ովքեր նման մտադրություն ունեն և ունեն ֆինանսական հնարավորություններ, պլանավորել արձակուրդը անցկացնել Հայաստանի Հանրապետությունում, և սա շատ լավ առիթ է, որպեսզի մենք ներքին տուրիզմը զարգացնենք, և համոզված եմ մեր այդպիսի հայրենակիցներից բազմաթիվները Հայաստանի Հանրապետության բազմաթիվ տեսարժան վայրերում չեն եղել, և մեր կոչն է, որպեսզի նաև կախված իրավիճակից այս ճգնաժամը օգտագործենք որպես հնարավորություն մեր հայրենիքը ավելի լավ ճանաչելու համար, իհարկե բոլոր հյուրանոցների և սննդի օբյեկտների նկատմամբ տեսչական շատ խիստ հսկողություն է սահմանվելու, որպեսզի նրանք իրենց գործունեությունը կազմակերպեն ըստ ընթացիկ իրավիճակի, ըստ պարետատան սահմանած հակահամաճարակային կանոնների։